Շինական սակմետա մինիստրիս մուադգիլը շալվախ ուծեշույլի Սարդաշորիսո դամքորոբլով շեղթա։ Ավդենցիաշի NDI-ս, IRR-ս, էութոսադա Հելսինսկիս կոմիտետի սարմումադգելը բիբոնացիլ է ուպտեն։ Պարեպամիվ դինարը ծլիս հվա ոգտ օմրի սապանամիտու արջամնեպիս դղես, պոլիցի ես ուսապտխովիս միզնիտ կան խորձել է բուլի հոնիսեպեպի կանի խիլես։ Շալվախ ուծիշումը դետ ալուրա դիսա ուբրա արջամնեպիս դղես մոմխտար ինցիդենտ ապսե, դրիակ գիրեպիս մեկանիզմ եմ սետա խազիգա ուսա սապոլիցիո հոնիսեպեպիս պրոպորձի ուլոպաս։ Սարդաշորիսո դամ�